Առաջի խաղեցում փոխադարձ գրոններով փոխանակվեցինք, իսկ երկրորդ խաղեցում հենց սկզբից գոլ բաց թողեցինք, որը մեր պլանների մեջ չէր։ Ճիշտ է, ստացվեց հետ բերել խաղը եւ փորձեցինք գրոհել, ստացվեց ոչինչ, կփորձենք մյուս խաղերին հետ բերել մեր այսօրվա չարածը։ Գոլը բավականին գեղեցիկ ստացվեց, սովորաբար բավականին փորձառու ֆուտբոլիստներին նման կարելի դինում, բայց դու բավականին լավ Փորձում թիմիս օգնել եւ արժանանալ նորից վստահությանը մեր գլխավոր մարզիչի։ Շատ լավ, ինձ թվում է, ստացվում է ամեն ինչ, փորձում եմ ամեն ինչ անել իմ թիմի եւ հանդիսատեսի համար։ Չեն կոնակալ մրցող վասկա ավելի քան խաչատված է, հա դու ինչ կասես ընդհանրապես չի առաջնության մասին, չեն կոնակալ մրցող վասկի մասին։ Ինձ թվում է Հայաստանի պատմության մեջ առաջին անգամ է, որ այսպես լարված է պայքարը առաջնությունում։ Բոլոր թիմները ցանկանում են խաղալ Եվրոպայում եւ առաջ տեղը գրավել առաջնությունում, մեր թիմը նույնպես, եւ մենք բոլորս ջանք չենք խնայում, որպեսզի լինենք առաջին տեղում։